այնուամենայնիվ քաղաքական գործիչը պետք է քայլեր անի, չէ՞, ինչքան էլ որ հասկանալի է մենք 30 տարի այլ բան ենք խոսացել, չէ՞ որ դուք այդ պարագայում պետք է փոխեք ձեր խոսույթը, իսկ դուք ձեր ասած այդ էմոցիոնալ հայնասիրական խոսույթն եք դեռևս ասում, դուք պետք է հանդիպեիք նախկինների հետ, որպեսզի այ կոնսենսուս լիներ, այ ասեիք, այ հարգելիներ, կռիվը ներքին կռիվ, բայց մենք սենց իրավիճակ ունենք եւ մենակով ոչ ոք չի կարող այդ ամեն ինչի դերն առնել, եկեք մի հատ տեսնենք ինչ ենք անում, եւ այն այսպիսի քայլեր, որոնք չարվեցին, իրականում արվեցին մի փոքր այլ տրամաբանությամբ, որովհետեւ եթե հիշում եք, ես առաջարկեցի այսպես ասած համազգային կոնսենսուսներ, որոնց հիմնական նպատակը կոնսոլիդացնել եւ կոնսոլիդանալ Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ, եւ դա չստացվեց ինչ պատճառով, որովհետեւ հետագայում էլ հաշվարկները եւ իրականությունը այսօր էլ ինչ ցույց տվեցին, որ տեսեք նույն Սփյուռքի ներուժի ներգրավման մասին, որ մենք այդքան շատ խոսում ենք եւ սիրում ենք խոսել, այդտեղ էլ կա ճշմարտությունը ասել չասելու հարց, Եվ կարծում եմ այդտեղ էլ պետք է ասվի ճշմարտությունը, շատ պարզ օրինակ բերեմ, 1991 թվականից ի վեր, եթե օրինակ նայենք Հայաստան համահայկական հիմնադրամի բանը, մեխանիզմը, 90-91 թվականից 92 թվին է կարծեմ հիմնադրվել Հայաստան համահայկական հիմնադրամը, մինչև 2018 թվականը կամ նույնիսկ 2020 թվականը, այսպիսի օրինակ բերեմ, նվիրաբերված միջոցները Սփյուռքից 3, 4, 5 անգամ ավելի քիչ են, քան 2018-ից 22 թվականը Հայաստանի պետական բյուջեի եկամուտների աճը։ Այսինքն մենք իրականում այդ խոսույթը փոխելը, այո, ես հիմա դրա մասին եմ ասում, բայց այդ խոսույթը փոխարինել ինչով, ինչով փոխարինել, սրանում ամբողջ խնդիրը, փոխարինել ասել, որ ըստ էության ասել, որ Լեռնային Ղարաբաղի հարցը փակված է, չկա Լեռնային Ղարաբաղի հարց, բայց այս պարագայում պետք է պատասխանել մի շատ հարցի, շատ կարևոր հարցի, շատ լավ, եթե նույնիսկ դարձանակրում ենք, բա հետո, հետոյի մասին որոշակիությունների բացակայությունը կամ որոշակիացնելու անհնարինությունը ամենակարևոր գործոնն է, որովհետև հետոյին անդրադառնալու պարագայում պետք է վերանայել ամբողջ բոլոր այն բանաձևերը, որ դրված են Հայաստանի պետականության հիմքում, սկսած տարածաշրջանային հարաբերություններից, վերջացրած միջազգային հարաբերություններից, անվտանգային համակարգերով եւ այլն, եւ այդպես շարունակ, այսինքն այդ իրավիճակում ինչու չի փոխվել խոսույթը, էլի եմ ասում, մի կողմ դնենք դա, որ դա այդպես չի, էլի որ մեկ էլ մի առավոտ արթնացար կամ երեկոյան այս ամբողջությունը գոյացավ, դա որոշակի պրոցեսների, հարաբերությունների, իրադարձությունների, զրույցների, քննարկումների արդյունք է, երբ որ դու հասկանում ես, որ ձեր ասած գործողությունը նշանակում է ոչ միայն Լեռնային Ղարաբաղի շուրջ, այլև ընդհանրապես Հայաստանի պետականության հիմքում դրված ամբողջ խոսույթը, հայեցակարգը, բովանդակությունը ուղղակի քանդել, առաքելություն, որը ոչ մի բանական մարդ իր վրա չի վերցնի, ոչ թե այն պատճառով, որ վախենում է, այլ քանդելու և նորը կառուցելու արանքում ձևավորվելու է վակում, այդ վակումի ընթացքում տեղի են ունենալու պրոցեսներ, անկանխատեսելի են այդ պրոցեսները, և ամենակարևորը այն է, որ այդ անկանխատեսելի պրոցեսները շրջելի են, թե անշրջելի։ Եվ այդ հարցի պատասխանը ոչ ոք չի կարող տալ, ոչ ոք չի կարող տալ, ես կարող եմ միտքս կարողանում եմ բացատրել, այսինքն տենց եղավ, որովհետև այդ հայեցակարգը մենք քանդեցինք, թե տենց եղավ, որովհետև այդ հայեցակարգը ինքը կենսունակ չէ այլևս։
Եվ ո՞րն է եղել, այո, դուք ճիշտ եք ասում, մենք պետք է կատարեինք ընտրություն։ Եվ ո՞րն է եղել իմ ընտրությունը։ Լարել բոլոր հնարավոր ուժերը, փորձել պաշտպանել այն, ինչի մենք ողջամտորեն հավատում ենք։ Դուք խոսեցիք նախկին իշխանության հետ շփումների մասին։ Այսինքն դուք շարունակել եք նրանց այդ էմոցիոնալ գիծը։ Այդ էմոցիոնալ գիծը այդ էմոցիոնալ գիծը նրանց հետ չի եղել, նախ սկսենք, որովհետև այդ էմոցիոնալ գիծը բոլորինս է եղել։ Բոլորինս է եղել, այո, որովհետև էլի եմ ասում, եւ բոլորինս է եղել, ինչու՞ կարևոր, որովհետև ես այդտեղ հայտնվել եմ, բոլորս էլ այդտեղ հայտնվել ենք այս միջավայրից մեր ընկալումներով, բայց շատ կարևոր է արձանագրել, որ երբ որ մենք խոսում ենք հայեցակարգի մասին, խոսքը կառույցի մասին է։ Եվ հիմա մենք իրար հետ խոսում ենք այդ կառույցը փլուզելու անհրաժեշտության մասին։ Սա էլ չէ նույնիսկ պրոբլեմա։ Պրոբլեմը նրանում է, հետագա իրադարձությունները, նախ ինչ իրադարձություններ էին տեղի ունենալու այդ պարագայում, եւ այդ իրադարձությունները տեղի էին ունենալու այն պատճառով, որ իշխանություն եկավ եւ հայեցակարգը փլուզեց, թե տեղի էին ունենալու այդ պատճառով, թե հայեցակարգը կենսունակ չէ։ Այդ հարցի պատասխանը ոչ ոք չէր կարող